Ձեռք բերեք իտալական նրբագեղ ու բարձրակարգ սալիկների նշված տեսականին, վճարելով բացառիկ 4400 դրամ 1 քառակուսի մետրի համար։ Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մենք աշխատում ենք ուղիղ եթերում։ Հունիսի 13-ից սկիզբ առած Իսրայել-Իրան պատերազմը բորբոքվում է եւ դատելով կողմերի հայտարարություններից այն դեռ հեռու է կանգ առնելուց։ Կողմերը շարունակում են փոխադարձ ինտենսիվ հրթիռակոծությունները, հաճախ թիրախավորելով նաեւ քաղաքացիական օբյեկտներ։ Միևնույն ժամանակ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանի համար դեռ ուշ չէ բանակցելը։ Իրանի համար դեռ ուշ չէ բանակցություններ վարելը, հաջորդ շաբաթը կարևոր կլինի, գուցե մեկ շաբաթից էլ քիչ, ասել է նա։ Հարցին, թե Միացյալ Նահանգները կարող է հարվածել Իրանին, Թրամփը պատասխանել է. գուցե, բայց գուցեև ոչ։ Նրա խոսքով Թեհրանը կապի մեջ է Վաշինգտոնի հետ բանակցությունների հնարավոր վերսկսման շուրջ։ Ես մինչև կոկորդը կուշտ եմ այս իրավիճակից, նրանք լիովին անպաշտպան են, նրանք ընդհանրապես հակաօդային պաշտպանություն չունեն, կտեսնենք թե ինչ կլինի, ասել է Թրամփը։ Թեհրանը պատրաստ է պատասխանել Վաշինգտոնին, եթե Միացյալ Նահանգները Իսրայելի կողմից անմիջականորեն միջամտի հակամարտությանը։ Այս մասին հայտարարել է ՄԱԿ-ում Իրանի մշտական ներկայացուցիչ Ալի Բահրեյնին։ Նա նաև խոստացել է վճռական ու անհապաղ արձագանք Իսրայելի հարվածներին։ Նրա խոսքով Թեհրանը հարձակումներին կպատասխանի համաչափ։ Մենք որևէ դժկամություն չենք ցուցաբերի մեր ժողովրդին անվտանգությունը եւ հողը պաշտպանելու հարցում։ Մենք լուրջ եւ վճռականորեն կպատասխանենք առանց որևէ սահմանափակման, ասել է Բահրեյնին։ Միևնույն ժամանակ BBC-ն հայտնում է, որ Գերմանիայի, Ֆրանսիայի եւ Մեծ Բրիտանիայի արտգործնախարարները, ինչպես նաեւ Եվրամիության արտաքին քաղաքականության դեպարտամենտի ղեկավարը ուրբաթ օրը Ժնևում կհանդիպեն Իրանի արտգործնախարարի հետ։ Եվրոպացի անանուն դիվանագետի խոսքով արտգործնախարարները կփորձեն ուղիներ գտնել իսրայելա-իրանական հակամարտության թեժ փուլից դուրս գալու համար։ Բրիտանական PA Media գործակալության փոխանցմամբ Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Դեյվիդ Լամին շուտով Վաշինգտոնում կհանդիպի ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հետ։ Սպիտակ տան իրավիճակի սենյակում Իսրայել-իրանական հակամարտության վերաբերյալ հանդիպումը, որը Թրամփը չորեքշաբթի կեսօրին ասել է լրագրողներին, ավարտվել է առանց Դոնալդ Թրամփի կամ նրա թիմից որևէ մեկի հայտարարությունների։ Մինչդեռ Բլումբերգը հղում անելով իր աղբյուրներին հայտնում է, որ ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյաները, այդ թվում մի քանի դաշնային գերատեսչությունների բարձրագույն ղեկավարությունը, պատրաստվում են առաջիկա օրերին Իրանին հնարավոր հարված հասցնելուն։ Գործակալության աղբյուրը Սպիտակ տանը պարզաբանել է, որ դիտարկվում են բոլոր տարբերակները։ Թրամփի հռետորաբանությունը վերջին օրերին կտրուկ փոխվել է, քանի որ դաշնակիցները համոզել են ԱՄՆ նախագահին, որ Իրանը մոտ է միջուկային զենք ունենալուն, նշում է Բլումբերգը։ Գործակալության տվյալներով սենատոր Լինսի Գրեմը դարձել է գլխավոր բազեն եւ Թրամփը մի քանի անգամ զանգահարել է նրան։ ԱՄՆ նախագահը նախնական համաձայնություն է տվել Իրանին հարվածելու իրեն ներկայացված ծրագրերին, սակայն վերջնական հրաման չի տվել, ակնկալելով, որ Թեհրանը կգնա զիջումների, պարզել են The Wall Street Journal-ը եւ ABC-ն։ Վերջինիս խոսքով նախատեսվում է ոչ թե մեկ հարված հասցնել օբյեկտին, այլ մի քանի, պնդում է հեռուստաալիքի աղբյուրը։ ԱՄՆ ազգային հետախուզությունը սենատորներին տեղեկացրել է, որ չկա ապացույց, որ Իրանը աշխատում է միջուկային զենք ստեղծելու վրա։ MSNBC-ի եթերում ասել է Սենատի հետախուզության հանձնաժողովի փոխնախագահ Մարկ Ուորները։ Սենատորը հիշեցրել է, որ մարտին ազգային հետախուզության տնօրեն Թուլսի Գաբբարդն ասել էր, որ Իրանը որևէ քայլ չի ձեռնարկել ռումբ ստեղծելու համար։ Եվ այս շաբաթվա երկուշաբթի օրը մենք ստացանք հաստատում, որ հետախուզական տվյալները չեն փոխվել, ավելացրել է Ուորները։ Եվ այժմ զրուցելու եմ Իրանի հարցերով զբաղվող լրագրող Ռուբիկ Մինասյանի հետ։ Ողջույն, պարոն Մինասյան, շնորհակալություն միանալու համար։ Ողջույն, խնդրեմ։ Նախ կխնդրեմ ընդհանուր կանխատեսում, արդեն գրեթե մոտ մեկ շաբաթ է ընթանում է Իսրայել-Իրան պատերազմը եւ տարբեր փորձագետներ պնդում են, որ այն հանդարտվելու միտում չի ցուցաբերում։ Որքան տևական կարող է լինել այս փուլը եւ ինչ սցենարներն են ըստ ձեզ ամենահավանականը։ Տեսեք, տարբեր մասնագետներ տարբեր թվեր են հայտարարում, թե Իրանը ինչքան հրթիռ ունի պահած իր ստորգետնյա ապաստարաններում,
Դրանք շատ տարբեր են 8000-ից մինչև այսինքն 2000-ից մինչև 8000 թվեր են ասում ամենատրամաբանականը այն է որ Իրանը կարող էր ունենալ 2000 հրթիռ որոնք կարող էին հասնել մինչև Իսրայել այդ հրթիռների մեծ մասը նաև թիրախավորվել են Իսրայելի կողմից եւ ոչնչացվել են դեռ չթռած որոշ մասներ կրակել են եւ արդեն տեսնում ենք վերջին օրերին Իրանի կողմից արձակած հրթիռների քանակը զգալիորեն նվազել է, այսինքն եթե առաջի օրը հարյուրներով էր կրակում, հիմա տասնյակներով է կրակում եւ դա երևի թե հենց դրա պատճառով է որ պահեստում հրթիռների քանակը նվազել են եւ իրենք փորձում են ինչքան հնարավոր է երկար հրթիռ ունենալ։ Մյուս կողմից Իսրայելում էլ խնդիր կա այդ պաշտպանությունը հակաօդային եւ հրթիռները որ օգտագործում է դրանք են սպառվում եւ դրանց քանակն էլ անսահմանափակ չի, բացի այն որ դրանց գինը շատ է Իսրայելի համար տարբեր կանխատեսումներով 10 օրվա պատերազմ էին նախատեսում ընդհանուր սկզբի օրվանից, բայց 10-ից 15 օր ես կարծում եմ որ գալիք շաբաթը արդեն ճակատագրական կլինի եւ կարողանանք պատկերացում ունենալ թե պատերազմը ուր է գնում Իսկ մասնավորապես Իրանի ներսում ինչ տրամադրություններ են հիմնականում գերակշռում, նկատի ունեմ ինչ սպասելիք ունի Իրանի հասարակությունը կամ հասարակական տարբեր շերտեր, շարունակել պաշտպանել ազգային ինքնիշխանությունը, ինչպես նշում են իշխանությունները, թե աջակցել միջազգային ճնշումներին։ Երկու կողմներ կան, աջակիցները դե ինչպես որ վերջի անգամ խոսեց հոգևոր առաջնորդը կոչ արեց, որ շարունակելու ենք եւ ճնշման տակ ոչ խաղաղության ենք գնալու, ոչ ուրիշ բանի եւ հենց այդպես, այսինքն ասեց, որ հենց այսպես շարունակելու ենք, մինչեւ որ Իսրայելի ոչնչացումը իր պատկերացումներով այս տեսակետն էլ իր հետևորդներն ունի Իրանում եւ մյուս կողմն էլ, որոնք մտադիր են կամ ավելի շատ ցանկանում են նոր համակարգ տեսնել Իրանում, նրանք էլ շատ ակտիվ են տեղեկություններ կան, որ գիշերը արդեն երրորդ գիշերն է, որ Թեհրանում ցույցեր կարելի ասել կամ փոքրաթիվ խմբերով ցույցեր են կատարում Թեհրանում հակապետական Մյուս կողմն էլ կա, իհարկե արտասահմանից էլ նախկին թագավորի տղան պատրաստվում է, որ ասենք, եթե ժամանակավոր կառավարություն ձևավորվի, կարողանա այդ կառավարությունը ղեկավարել, այնպես որ դեռ մի քիչ երեք կողմն էլ չեն պատկերացնում, թե որովհետև շատ արագ է ընթանում իրադարձությունները, դեռ երևի թե մի քիչ պիտի սպասենք, մինչև տեսնենք, որ Իրանի իշխանությունները արդյոք իրոք այնքան հնարավորություն չեն ունենալու ղեկավարել երկիրը, որ նման քայլերի գնա։ Իսկ որքան է իրական համակարգային փոփոխության կամ մասշտաբային ապստամբության հավանականությունը ներկայիս պայմաններում, եթե ռազմական գործողությունները չեն դադարում։ Մասշտաբային չեմ կարող ասել, որովհետև իսրայելական կողմը եւ իրանցիները, որոնք դերսում են, այսինքն Իրանում չեն բնակվում, անընդհատ կոչ են անում ներսում բնակվող իրանցիներին, որ դուրս գան ցույցերի, բայց մասշտաբային բան չենք տեսնում։ Կարող է իրավիճակը փոխվել գալիք օրերի ընթացքում, չեմ կարող ասել, բայց այն որ Իրանը արդեն չի լինելու նախկին Իրանը դա պարզ է եւ ամերիկյան կողմներ բանակցությունների կոչ անելով անընդհատ կրկնում է որ փոխված պիտի լինեն պայմանները եւ արդեն պարզ է որ պայմանները արդեն միայն
միջուկային ծրագրի եւ հրթիռային ծրագրի շուրջ չեն լինելու եւ ավելի լայն խնդիրներ պետք է լուծվեն։ Իսկ ինչ ներքին խմբավորումներ են ակտիվանում Իրանի քաղաքական վերնախավում։ Նկատի ունեմ, կա արդյոք լուրջ բևեռացում քաղաքական ղեկավարության կամ մեծ իմաստով, հա, քաղաքական իշխող խմբավորման միջև։ Առայժմ նման բան ես չեմ ականատես եղել կամ նման տեսակետ չեմ կարդացել։ Միշտ եղել են երկու խմբավորում Իրանում եւ նույն երկուսն էլ կան, այսինքն հոգեոր առաջնորդի հետևորդները եւ նրանք, որ ավելի ազատական են։ Իսկ ներսում որքան են տնտեսական խնդիրները այս ռազմական ճգնաժամի ֆոնին, այսպես ասենք, սրված, հա, ինչ ազդեցություն են դրանք ունենում եւ հիմնականում որ կենսական ոլորտների վրա։ Արդեն ժամ առ ժամ սրվում են այդ խնդիրները։ Պատկերացրեք, որ բանկերը հրաժարվում են գումար տալուց, դե բանկոմատները արդեն պարզ է, որ Թեհրանում քանի օր է, որ գումար չեն կարողանում տան եւ չեն կարողանում սպասարկել։ Խանութների հետ ես հարցազրույցներ եմ տեսել, որ մտահոգություն ունեն, որ եթե սպառվի իրենց ապրանքը ինչ պետք է անեն, որովհետեւ մատակարարումներ չկան։ Բենզինի լուրջ խնդիր կա Թեհրանում, ես գիտեմ, որ երեք լսեցի, որ մյուս քաղաքներում այդքան լուրջ չի այդ խնդիրը եւ մարդիկ ինչքան ուզեն իրենց բենզին տրամադրվում է, բայց Թեհրանում դեռ 10 լիտր բենզին տրամադրելու սահմանափակումն աշխատում է եւ հենց այդ բանկերի չաշխատելը ինքը մի խնդիրների շղթա է առաջացնում, որոնք անխուսափելի են ցանկացած երկրում, եթե բանկերը սկսեն չաշխատել։ Իսկ հիմնականում Իրանի քաղաքացիների շրջանում, հա, մասնավորապես Թեհրանի, որովհետև մենք տեսանք, որ նախորդին էլ Իրանից քաղաքացիներ գալիս էին դեպի Հայաստան, նրանք մեկնաբանություններ էին տալիս, նշում էին, որ բավականին տագնապում են Թեհրանը տարհանելու հայտարարությունների կամ դրսից պնդումների կամ նախազգուշացումների մասով։ Այս իմաստով ինչ իրավիճակ է, հա, կա այդ տրամադրությունը, այդ հոսքերը հարևան երկրներ դուրս գալու։ Այո, կա, բայց հիմնական խնդիրը բենզինի խնդիրն է, որ չեն կարողանում մարդիկ հայթայթել եւ մի քանի օր է տևում, մինչեւ հասնում են Հայաստանի սահման, որովհետեւ Թավրիզում էլի բենզինի խնդիր կա ինչ-որ չափով։ Եթե այդ խնդիրը չլիներ, կարելի ասել, որ հարյուրավոր մարդիկ շարքերով կանգնած կլինեին սահմանին Հայաստան մուտք գործելու։ Հիմա էլ հերթեր կան, բայց այդքան շատ չեն։ Ուրիշ երկրներից այդքան տեղեկություն չունեմ, բայց Հայաստանի եւ Թուրքիայի սահմանը շատ ավելի խճողված է, շատ ավելի մարդիկ են հավաքված, քան թե Հայաստանի սահմանը, բայց այս երկու սահմանները այո, խճողում նկատվում է։ Ադրբեջանը տարիներ անց իր սահմանը բացել է Իրանում, Իրանի քաղաքացիների վրա, COVID-ից հետո սահմանափակումներով էր աշխատում այդ սահմանը, արդեն բաց է, բայց տեղեկություններ, թե ինչքան կուտակումներ կան այդ սահմանին, առայժմ չկա։ Շատ լավ, եւ մասնավորապես այստեղ Հայաստանում իհարկե կարծիքները շատ տարբեր են, թե ֆորս մաժորի դեպքում ինչ անել, կան նաև պնդումներ, որ գուցե անհրաժեշտություն կլինի սահման փակելու եւ այլն։ Հա դուք ինչպես եք տեսնում Հայաստանի կողմից գործողությունների, համալիր գործողությունները, փակել սահման, չփակել, շարունակել գոնե հումանիտար ոլորտում, քաղաքական ոլորտում Իրանին աջակցություն ցուցաբերել։ Այնինչ այսօրվա իշխանությունները անում են, ես կարծում եմ ամենաճիշտ քաղաքականությունն է, որ կիրառվում է այսօրվա օրերին, բայց իրավիճակը ժամ առ ժամ է փոխվում։ Ես կարծում եմ իշխանությունները պետք է պատրաստ լինեն վիզային ռեժիմ սահմանելու, ոչ թե սահմանը փակելու, գոնե մի քանի օրով, եթե իրավիճակն ավելի սրվեց, վիզային ռեժիմ սահմանվի եւ այսպես սահմանը բաց չլինի ցանկացած մեկի համար, որ ուզում է Իրանից Հայաստան տեղափոխվել։ Ես կարծում եմ, որ իշխանությունները դա արդեն
նկատի ունեն, որովհետև COVID-ի ժամանակ էլ մենք նույն պատկերը մոտավորապես ունեինք, քաղաքական դաշտում էլ արդեն հայտարարություններ, որ արվել է, ես կարծում եմ, որ այս չեզոքությունը պահպանելը ամենակարևոր քայլն է, որ այսօրվա իշխանությունները կարող են կատարել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցակիցս Իրանի հարցերով զբաղվող լրագրող Ռուբիկ Մինասյանն էր։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, շարունակեք հետևել Առաջինի աշխատանքին։